Մայիսի սկզբին նախատեսվում է եվրոպական համայնքների մեծ գագաթնաժողով Հայաստանում։ Սա դիտարկում եք, ձեր ուժը դիտարկում է որպես աջակցություն Փաշինյանին եւ ինչ որ բան կփոխի այս իրավիճակում այդ այսպես կոչված թե աջակցությունը, ինչպես նաեւ հիբրիդային գործակալների անվան տակ Հայաստան ուղղվող գումարները հիբրիդային գործակալների դեմ պայքարի անվան տակ։ Սորոսի հիմնադրամից միլիոններ ստացող ԿՊԱ-ական պատգամավորները ում հիբրիդն էին, ով էր ֆինանսավորում Սորոսի հիմնադրամին, որից ֆինանսավորվում էին ԿՊԱ-ական պատգամավորները, ով։ Կարող է ինչ որ բաներ արգենտինացիները հետաքրքրված էին Հայաստանով։ Ոչ։ Իհարկե, երկրներ, որոնք հետաքրքրված են Հայաստանում, Հայաստանի մեջ ինչ որ բույն դնել, իրենք հիբրիդի հենց սիմվոլը իրանք են։ Տասնամյակներով Սորոս հիմնադրամից ֆինանսավորված մարդիկ։ Ձեր հացը Սորոսն է ապահովել։ Ում եք ինչ ասում։ Մեր հացը մենք ենք աշխատում։ Ձեր հացը Սորոսը։ Ո՞վ է ձեր պատվիրատուն։ Սորոսը չի եղել միշտ։ Հիմա հնարավոր է արդեն միջնորդ որպես նա չկա, արդեն վերջնական պատվիրատուն է ձեր հետ միանգամից աշխատում, ձեր գործընկերների միջոցով։ Պարոն Կարապետյան, Հակակոռուպցիոն կոմիտեն այնուամենայնիվ արդեն երրորդ ձայնագրությունն է հրապարակում, որը վերագրում են ձեզ։ Դուք ինչպես կմեկնաբանեք։ Տեսեք, եթե ձայնագրություն անեն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարությանը եւ շատ ընտրություններով զբաղվող անդամներին, ինձ թվում է այնպիսի բաներ հանդես կգա, որ մենք շատ կտխրենք։ Մի քանի բան ասեմ, օրինական առումով, օրենքի առումով, ինչքան ինձ բացատրեցին, խնդիրը գրանցված աշխատողներին որպես բան են ներկայացնում, բայց ինձ ավելի շատ մտահոգեց խոսույթները, որ խոսույթը իհարկե հատուկ չէ ներուժի եւ մեր պատկերացրած Հայաստանի խոսույթին, ինչի դեմ մենք պայքարում ենք։ Կարևոր է, որ խոսույթը մեր հասարակության մեջ փոխվի, դա այդ ԿՊԱ-ական խոսույթը վերանա։ Դա իրական ամեն դեպքում կա դա, հա, որպես Ամենայն հավանականությամբ ձայնագրությունը մոնտաժված եւ ամենայն հավանականությամբ կողմերի մեջ ինչ որ ուղարկված մարդկանցով ձայնագրության ընթացքում էլ հարցնում են, ասում են ուղարկված ես կամ ինչ որ հատուկ եք անում, ինչ որ տենց բաներ էլի կանեն, մենք հասկանում ենք, բայց մեր հանրությունը պետք է հասկանա, որ մեր ձեռագիրը հենց այդ ամեն ինչից Հայաստանը այդ շեղ այդ ուղղությունից Հիմա իշխանության ներկայացուցիչները այսպես հրապարակում են, ասում են, տեսեք, ժողովուրդ, իրենք ինչպես են արտահայտվում ձեր մասին, ինչպիսի խոսույթով են։ Իրենք ինչպես են արտահայտվում մեր ժողովրդի ու մեր մասին, ինչեր են մեզ ասում, ամբողջ օրը դուրս են գալիս, հենց պետք չէ գաղտնալսել իրենց, որպեսզի տեսնել, թե իրենք ինչպես են արտահայտվում մեր ժողովրդի ու մեր մասին։ Միացնում ես ազգային ժողովի նիստերը ու տեսնում ես ինչ են իրար հետ անում, ինչ խոսույթները պետք է փոխվի, հարգելի քաղաքացիներ, մենք այս փոքր հարցերով մեզ շեղում են։ Մեր օրակարգը, կներեք, մեր օրակարգը շեղում են։ Մեր հիմնական օրակարգը պետք է լինի օր առաջ, այս մեր երկիրը այս աղքատությունից դուրս գա։ Մեր հիմնական օրակարգը պետք է լինի, մարդիկ աշխատանք ունենան։ Ձեզ կարող են տասնամյակներով էլ սենց պատմություններով ամեն շաբաթ մի հատ պատմությունով շեղեն, բայց դա չի շեղում այն ճանապարհը, որ Հայաստանում մասսայական գյուղերում ոռոգման ջուր չկա, արոտավայրերի խնդիր ունենք, արոտավայրերը հանձնում ենք, ծառերի հետ կապված, այգիների հետ կապված, ոռոգման ջրերի պակասի պատճառով մեծ խնդիրներ ունենք։ Ոչ մի ջրամբար, 13 ջրամբար է խոսք տվել, 13 ջրամբար է խոսք տվել, մեկ ջրամբար ոնց որ ստացվեց 5 տարում, 13 ջրամբարից մեկ ջրամբար է ոնց որ ստացվել։ Բայց թրիփ էլ է ստացվել, ասում են, թրիփը մեծ հնարավորություններ է բերելու, ասում են։ Անցած ընտրություններն էլ ուրիշ բան էին խոսք տալի։ Ամեն ընտրությունից առաջ մեր ժողովուրդը արդեն իմունիտետ ունի, գալիս են ինչ որ բան են խոսք տալի։ Ինչու ենք ասում պետքա փոփոխություն։ Իրենք խոսք են տվել։ 8 տարի տեսել ենք, սիրելի հայրենակիցներ։ Մանր մունր ռեմոնտ են անում ու մեր ժողովրդին իհարկե ժողովուրդն էլ չի երկար տարիներ չի տեսել ինչ որ տարբերություն, փոքր ռեմոնտով ուզում են ասել, որ սա ձեր երազանքի վերջն է։ Մեր երազանքի վերջը փոքր ռեմոնտները չէ մեր գյուղերում։ Մեր երազանքի վերջը էդի բարեկեցիկ, աշխատանքով ապահովված, առողջապահությունը նորմալ ապահովված հասարակությունն է։ Մի հատ, Սամվել Կարապետյանն ինքը անցավ քարոզարշավի ընթացքում այսպես մասնակցելու է, հանդիպելու է ժողովրդին։ Ես մեծ հույս ունեմ, հենց այսօր էլ այստեղ ենք մենք բոլորով, մեր հանրության նշանակալի մասը, մենք հույս ունենք, որ հազարավոր մարդիկ այստեղ են հենց այդ հույսով։ Ու մեկ հարց էլ, նայեք, իշխանությունները ընդդիմադիր թե ձեր ուժին, մյուս ընդդիմադիր, հա, ուժերին այսպես ասում են պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Ես պատասխանեցի, որ երեք գլուխ, չէ, 300,000 գլուխ պատերազմ գուժող կուսակցություն է ՔՊ-ն, 300,000 մարդ Հայաստան բերող, ադրբեջանցի Հայաստան բերող եւ պատերազմ գուժող։ Խաղաղության, իրական խաղաղությունը դա երաշխիքներով խաղաղություն է։ Մենք թուրքերի հետ առանց երաշխիք, այդ խաղաղության թուղթը պետք է ունենա երաշխիք։ Մենք թուրքերին չենք վստահում։ Ինքը վստահում է, ինչից է վստահում։ Եթե որպես երաշխավոր տեսնում, որ երկիրն է օրինակ պատրաստ, Առանձին հարցազրույց է, սա ուզում ենք հասկանանք, ուղղակի մենք հնարավոր կլինի հարցեր տալ։ Որպես երաշխավոր, օրինակ, ես Տարածաշրջանային երկրներ կան, որոնք հայտարարել են, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իրենց համար կարմիր գիծ է։ Պարոն Կարապետյան, եթե Գիտեք, մեր հարևան երկրները, նաև կա Ամերիկայի Միացյալ Նահանգները, ով տրիպի նաև որպես վկա է, կփորձենք փոփոխություն տեղի ունենա, որպեսզի որպես երաշխիքներով հանդես գա։ Եթե ձայնագրության մեջ խնդրահարույց ոչինչ չկա, ինչի է կուսակցության ենթադրաբար աշխատակիցը գրասենյակի ասում՝ բաց կապով մի խոսեք, դա ինչի մասն է խոսում, ինչ է նշանակում։ Երևի տեղեկատվական հիգիենայի հետ կապված հարցեր են։ Նորմալ է, որ օրինակ ասում են այնտեղ Ալիկը շալվար է առել, 200,000 տալիս ենք, 100,000 կտանք։ Ասեմ, խոսույթի մեջ շատ բաներ կա, որ կարող նորմալ չլինի, բայց եթե մենք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների զրույցները լսենք մի օր, մենք շատ նորություններ կիմանանք իրենց մասին, Բայց հիմա ձեր մասին է խոսքը, իրենց մասին Թե չենք իրենց խոսում։ միակողմանի պետք է երկկողմանի իրենք իրենց առածներն էլ մի հատ բացեն, բայց մի բան կարող եմ ասել հաստատ, մեր ոճի մեջ խոսույթը, այդ ոճի խոսույթը մեր հանրությունից մենք պետք է հանենք, սիրուն չես։ Տաշիր բարեգործականը հարյուրավոր առողջապահական ծրագրեր է իրականացնում։ Մենք դեպք ունենք, որ մարդը հիվանդանոց պառկած, այդ հայտարարությունը եղել է, դրանից հետո մենք հայտնել ենք, որ չենք կարողանում ֆինանսավորենք այդ մարդուն, որպեսզի կարողանա իր առողջության հետ կապված հարցեր լուծի։ Բարեգործականը տասնամյակներով, բայց դուք հիշեք Ղումաշյանի դեպքը։ Մարդը 104 տարեկան պատերազմի վետերանին, ով կյանքում երևի ընտրության հետ որևէ կապ չունի, խոսքի մեջ, ում 5 տարի անընդմեջ աջակցել է, ծնունդն է կազմակերպել, տարբեր պատվո երեկոներ է կազմակերպել Գոհարը մեր։ Տարել երեխան 2 ամսեկան, ուզում են կալանավորեն։ Ինչի մասին է խոսքը։ Իրանց հիմնական նպատակը շոու սարքելն է։ Պարոն Կարապետյան, վերջերս Նիկոլ Փաշինյանը գործարարների հետ էր հանդիպել, դուք չեք եղել այդ հանդիպանը կամ հրավեր չեք ունեցել իրեն։ Փաշինյանի տնտեսական քաղաքականությանը ծանոթ լինելով, ես մեծ պոտենցիալ եմ տեսնում եւ պատկերացնում եմ, թե ինչ կարևոր բաներ է նա այնտեղ խոսացել ու ինչ մեծ հնարավորություններ է տվել մեր գործարարներին։ Եւ նաև վստահ եմ, որ գործարարների ներքին կարծիքով նա բավական դրական իմպուլսներ են ստացել, մանավանդ որ նրանցից ամեն մեկի վրա 20 հատ քրեական գործ է ինքը Պարոն բացել։ Կարապետյան,